2015 թվականի հոկտեմբեր ամսվա 30-րդ օրն է, բարի լույս ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր արդեն Ֆորտունա մարզայինի հետ են, Ֆորտունային հետևում են եւ հեռուստաէկրանների առջեւ, եւ իհարկե on-line հարթակում 3wfortunatv.am եւ YouTube-ի մեր դիրույթում Ֆորտունա 1 TV-ի շնորհակալություն ընտրության համար ու բարի լույս բարեկամներ։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներին, այո, աշնան երկրորդ ամիսը արդեն մոտենում է իր տրամաբանական ավարտին եւ հաճախ մեր կյանքը այսպես շատ արագ անցնում է, թաթնում է եւ ինչ որ բան մեր մեջ անջատում ենք Անայի ջան եւ այսպես սուղակի ինքնահոսի մատմած ապրում ենք եւ զգում ենք որ կյանքը թռավ եւ դրա համար շատ կարեւոր է օգտագործել կյանքը շատ ճիշտ ամեն մի օր օգտագործել շատ նպատակային ձեւով եւ մենք ուզում ենք ասել մեթոդներ որոնք նպատակին հասնելու համար շատ խելացի եւ շատ ճիշտ օգտակար խորհուրդներ են ունավ զարգացման են հենց նպաստում ինքնակատարելագործման եւ ինքնազարգանալու մենք սովորաբար մարդիկ բոլորս ունենք իրազանքներ նպատակներ բայց ոչ միշտ ենք դրանք իրականացնում եւ հենց մեր մեղքով ոչ թե դրանք դրա մեղավորության մեջ կարծում եմ ոչ մեկ չափաբաժին չունի եւ շատ կարեւոր է որ մենք ինքներս գործին լցնենք եւ հասնենք մեր նպատակին եւ այ առաջին խորթը սա է գիտելիքների ձեռբերումը դեռ չի նշանակում որ դուք աճելու եւ զարգանալու եք կարեւորը սկսել գիր առելն է այսինքն շատ կարող ենք իմանալ կարդալ մեր նպատակին հասնելու համար բայց կարեւորը սկսենք արդեն մի օր գիր առել Եվ հարգելի հեռուստադիտողներ, լավ գաղափարը առանձին գործողությունների ցանկն է, այսինքն դուք պետք է ունենաք նախ գաղափար, հետո նաև մշակված գործողությունների ցանկ դրան հասնելու համար։ Պետք է ոչ թե փնտրել հնարավորություններ, այլ ստեղծել դրանք։ Մեր կյանքի 10%-ի վրա ազդում են անկառավարելի հանգամանքները, իսկ մնացած 90%-ի վրա այդ հանգամանքների նկատմամբ մեր վերաբերմունքը, այսինքն այնուամենայնիվ ինչ էլ որ կատարվում է, հարգելի բարեկամներ, ցեզ համար ֆիքսած ունեցեք, թե քանի տոկոսը պետք է բաշխել այս կամ այն իրադարձության հետևանքների վրա, եւ արդյոք արժե որ ձեր կյանքի այդ ժամանակը հատկացեք հենց դրանք մտորելու համար։ Անշուշտ։ Եվ այս 5-րդ խորհուրդը առաջինը չէդ կապ ունի, այնինչն այսօր չսկսեք, վաղը չեք կարող ավարտել։ Պետք չէ հետաձգել այնինչ, այսինքն պետք է անհապաղ գծվել գործին, լծվել գործին եւ գնալ առաջ։ Երբեք մի սպասեք, որ նպատակի համար հարմար պահը լինել հարգելի բարեկամներ, եթե մտածում եք, որ դա իրագործելը պետք, ուրեմն արեք հենց հիմա։ Հետագայում այն կվերածվի արդեն կոտրած տաշտակի արջև կանգնելու գաղափարին։ Քանի դեռ շարունակում եք անել այն, ինչ անում եք, պետք է ստանաք այն, ինչ շարունակ ստացել եք, այսինքն եթե դուք ինչ-որ նոր բան չսկսեք անել, էլի պետք է ստանաք նույն հին արդյունքը, դրա համար պետք է մի նոր բան անել, որպեսզի նոր արդյունք ստանալ։ Վախենում ես փոփոխություններից այդ։ Չէ, ընդհանրապես։ Պետք չէ առհասարակ վախենալ փոփոխություններից, հարգելի բարեկամներ, որտեղ դրանք իսկապես հաջողության հիմնական կետերից մեկն են հանդիսանում։ Եվ վախենալով փոփոխություններից պետք է գիտակցել նաև, որ մեր կյանքում հաճախ փոփոխությունները լինում են հենց այն ժամանակ, որոնք որ ժամանակ որ պետք է եւ անհրաժեշտ է։ Այսինքն, ընդամենը 1%-ով է դրանք ոչ ճիշտ ժամանակին։ Բոլոր դեպքերում ճիշտ են փոփոխությունները։ Մենք հաճախ վախենում ենք դժվարություններից, դժգոհում ենք, բողոքում ենք, բայց որքան դժվար է ուղին, այնքան մեծ է հաջողությունը հետևելու այդ դժվարություններին։ Կարգ ու կանոնն անհրաժեշտ է նրա համար, որ նրանից ինչ ամենաշատն եք ուզում եւ նրանից ինչ հենց այս պահին եք ուզում, դուք միշտ ընտրեք ոչ ավել, ոչ պակաս ամենաառաջինը։ Դժվար ժամանակները չեն կարող հավերժ լինել, բայց եթե մարդը ինքն է նպաստում դրան, այսինքն ինքն է անդադ շարունակում դժվարացնել եւ վախենալ այդ դժվարությունից, անդադ մտածել այդ դժվարության մասին, դա իսկապես կարող է հավերժ լինել։ Այսինքն պետք է դժվարությունը անցավ, վերջ, դա արդեն մի կողմ դնենք եւ անդադ չմտածենք այդ բարդությունների մասին, ավել թեթեւ ապրել անցնել։ Յուրաքանչյուր հաջողակ մարդու կյանքում, հարգելի բարեկամներ, անհաջող իրադարձություններն ավելի շատ են լինում, քան հենց հաջողակ իրադարձությունները, որոնք հաջողության մասին են խոսում։ Եվ կարելի ասել, որ հենց անհաջողությունն է հիմքը հանդիսանում հաջողության հասնելու համար։ Եվ հաջող մեր դժվարությունների մեջ օգնության է մեզ հասնում գեղեցիկ երաժշտությունը, մեր սիրելի երաժշտությունը, որն էլ օգնում է ավելի թեթև ապրել եւ ընթանալ առաջ։ Ուստի առաջարկում ենք դիտել տեսան գեղեցիկ տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք։ Ու արի երաժշտության հետ մեկտեղ մաղթենք, որ այսօր մեր բոլոր հարստատողներին անպայման ուղեկից լինի բարձր տրամադրություն։ Եվ եթե այսօր կարևոր գործեր ունեք ձեռնարկելու, ուրեմն թող դրանք փսակեն միայն հաջողությամբ։
Սովորաբար կյանքում լինում են շատ ու շատ խոչընդոտներ, որ մարդիկ դրանից կոտրվում են, նեղվում, նեղսրտում ու մտածում են, որ հենց իրենք են աշխարհի ամենաանհաջողակ մարդիկ։ Եկեք հենց այսօրվանից մենք փորձել ենք այսօր ծրագրի այս հատվածում ներառել հենց այնպիսի քայլեր, այնպիսի մեթոդներ, որոնք մեզ հակառակ կփորձեն համոզել ու ներկայացնել փաստերով նաև։ Եվ խնդրեմ նկար հաջորդ կետին անդրադառնանք։ Փաստած թեմային կոնկրետ իմ միտքը կուզեմ ասել, վերջերս մի հետաքրքիր միտք արտացի, ասում է, եթե դու քեզ անգամ համարում ես աշխարհի ամենադժբախտ մարդը, իմացի, որ դու մի ժամանակ հաղթելես միլիոնավորների, որ ծնվել ես։ Եվ ամեն դեպքում, ինչքան մեզ դժբախտ համարենք, մենք ամեն դեպքում ունենք հաջողություն, եւ հաջորդ հենց սա է ասում, ոչ ոք հաջողակ չի ծնվում։ Այսինքն հաջողությունը պետք է մեր սեփական ձեռքերով կերտենք։ Եվ շատ բաների մասին մենք իսկապես չգիտենք, հարգելի բարեկամներ, գուցե եթե դուք ձեզ համարում եք կամ մեզնից յուրաքանչյուր համարում է, որ հենց այս խնդիրը իմ համար է կամ ամեն ինչ ինձ համար է պահված, երբեմն նեղսրտա ժամանակ հենց այդպիսի արտահայտություն լինում է, հաստատ մտածեք հենց այն կարևոր փաստի մասին, որ դուք շատ բան չգիտեք, եւ շատ շատերի մոտ գուցե ավելի վատ իրադարձություն է լինում, եւ Աստված մի առաստ է, հանդես որ երբեք մի թերագնահատեք ու մի մտածեք, որ ամեն վատ ձեզ համար է պահված։ Հաջորդը սա է, թերություններ ունեցող ծրագիր ունենալն ավելի լավ է, քան դրա բացակայությունը։ Այսինքն ամեն դեպքում ծրագիր պետք է ունենալ, թեկուզ դրանք լինեն թերություններով։ Նախ պետք է ասել այո բառը, հատկապես այն դեպքի համար, երբ որ դուք ունեք նպատակ։ Այո, ես ունեմ նպատակ։ Հետո պետք է սովորել նաև ոչ արտահայտ, ոչը սովորել եւ ոչը հաճախ կրկնել։ Սա էլ այն մասին, թե ինչ խնդիրներ կամ խոչընդոտներ կծակեն այն ճանապարհին, որի ուղղությամբ որ դուք գնում եք, այսինքն նպատակի։ Ոչ ասեք բոլոր խնդիրների ու դժվարություններին եւ այոյին ավելի կարճ ճանապարհով կմոտենաք։ Անկախ նրանից, ինչպես եք վաստակում, իմացեք, որ դուք փող եք վաստակում հենց ձեզ համար։ Կարևոր է իմանալ, ինչ եք վաճառում եւ ում։ Բոլորս ունենք ուժեղ կողմեր, սիրելիներ։ Այնինչ հաջողվել է ինչ-որ մեկին, կարող է ձեզ չհաջողվել եւ հակառակը։ Դուք լավ գաղափարներ չեք ունենա, եթե դրանից առաջ վատ գաղափարներ չեք ունեցել։ Սպառված եւ արտադրողական լինելը տարբեր բաներ են։ Երջանիկ եւ հաջողակ լինելը տարբեր բաներ են։ Ամեն իրավիճակում էլ ընտրություն կա։ Հաջողությունը ուժերի նկատմամբ առավելություն չէ, առավելությունն է սեփական ներուժի նկատմամբ։ Կյանքը լի է հաջողություններով, սիրելիներս, որոնց շնորհիվ կարող եք դառնալ այն մարդը, որը որ ուզում եք, ուղղակի պետք է ուզենաք։ Դուք երջանիկ լինելու իրավունք ունեք, իրականացնեք այն, թե ոչ գախված է միայն եւ միայն ձեզանից։ Այսինքն հաջողությունը, երջանկությունը դա մի բան չէ, որ պարզապես երկրից ընկնում է։ Այո, կարող են ինչ-որ մեկի համար լավ իրավիճակներ, ավելի հեշտ նպաստավոր պայմաններ լինել երջանկության եւ հաջողության հասնելու համար, բայց իրականում պետք է միշտ մտածել, որ շատ բաներ գախված են մեզանից, իրոք։ Բարեկամներ, եւ նաեւ մեր վարսարդարումը գախված չէ, եթե ինչ-որ կազարտնենք եւ ինչպես ասես կստացվի երջանիկ եւ ուրախ։ Այդ քամին են լինի ձեր վասարդաման հեղինակ։ Այո, այս դեպքում նույնպես ինչ-որ մեկը պետք է աշխատի, որպեսզի մենք լավ տեսք ունենանք եւ առաջարկում ենք դել վարսահարդարում։ Նացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, ջան, եթե մեկ գավաթ սուրճ ճլցված է, ուրեմն հաճելի զգացողություն մաղթելու ճիշտ ժամանակն է, եթե նախաճաշը պատրաստ է եւ արդեն դրված է սեղանին, ուրեմն ինչև նման սմարթել միայն բարի ախորժակ, եթե շտապում եք ճանապարհ, ուրեմն անվտանգ երթևեկություն ու բարի ճանապարհ։ Եթե այսօր ձեր ծննդյան տարեդարձն է, շնորհավոր, եթե այսօր շատ կարևոր անելիքներ ունեք, թող փսակվեն հաջողությամբ, եւ եթե դուք այսօր ինչ-որ մեկից նեղացած եք, նրան ասեք կներես, եւ հաստատ միմյանց հետ անպայման հարաբերությունները կհստակեցվեն, եւ 30 րոպե սպասելուց հետո հարգելի բարեկամներ, ամեն ինչ իշտ տեղը կընկնի։ Այդքան ինչու՞ էպես Շատ արքի բաներից ասում ինձ հատկապես գրավեց գներես ասելու գաղափարը, երբեմն շատ կարևոր է, թեկուզ բառը շատ, այո, թեկուզ դժվար է, բայց վերջերս շատ հաճախ նայում եմ տեսանյութներ ներելու հետ կապված, եւ իսկապես դա մեր կյանքը կարող է իսկական դժոխքի վերածել, երբ որ մենք չենք ներում։ Դա մի խելացի մարդ ասել է, մենք հաճախ չներելով մարդկանց այսպես ենք մեզ վնասում ենք, այս նա համատմում է այսպես մի առակետ, ասում են ոնց որ մենք թույնը կուլտանք եւ մտածենք, որ մեր ճշտամին կմահանա։ Դա նման է չներելու, երբ որ մենք մեզ չենք եւ որ չենք կարողան ինչ-որ մեկին ներել, այդ մարդ կարող է իր համար հանգիստ ապրել, բայց մենք մեր ներսում տանջվում ենք եւ դա դառնասում է մեր կյանքը ավելի լավ, են կարողանանք ներել, իհարկե երբեմն դժվար է, բայց շատ կարեւոր է ներել, որպեսզի կարողանանք թեթեւ ապրել։ Եվ ոչ պակաս կարեւոր է նաեւ չնեղացնել, որ հետո նաեւ ներելու ու չներելու արժեք չկանգնենք, հարգելի բարեկամներ։ Իսկ այդ դեպքում ավելի շատ գործում է տակ գլուխ հաստահայտությունը, այսինքն երբ որ վերքերն ավելի տակ են, հա, իրադարձությունն ավելի թարմ են, մենք հաճախ
նեղացնում ենք այն մարդկանց, ու հետո գուցե զղջում, գուցե մտածում ներել, չներել, եւ դա նրա համար է արվում, որովհետեւ մենք 30 րոպե սպասելու կարողություն չունենք։ Հենց այսպեսի արտահայտություն գոյություն ունի հոգեբանության մեջ, եւ 30 րոպեի տեսությունը այն կոչվում, այսինքն մտածելուց, գործելուց ու քայլեր ձեռնարկելուց առաջ պետք է ուղղակի սպասել այդ 30 րոպե։ Հաճախ 30 րոպե հետո դուք կկարողանաք հասնել այն կետին, որ արդյոք արժեն նման մարդու հետ տվյալ մարդու հետ նման ձևով վարվել, թե ոչ։ Իսկ սա միմիայն 30 րոպե հետո, երբ է 3-4-5 րոպե հետո դուք ճիշտ որոշում չեք կարող կայացնել։ Հետևաբար հետո կարող եք զղջալ ու արդեն կներես կամ դժվարության առջև կանգնես, կապած նրա հետ, որ դուք չեք կարողանա արտահայտել հենց այդ դժվար, բայց միևնույն ժամանակ կարևոր բառը կներես։ Կներես, եթե կներես, եթե կապած մի բանել ասեմ, բայց մենք հաճախ ասում ենք հայր մեր աղոթքը, բայց հենց հայր մեր աղոթքի մեջ ասում են ներիր մեր մեղքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապանները, եւ հենց հայր մեր աղոթքի հետ ասում են, եթե դուք չներեք մարդկանց մեղքերը, ասվածը ձեզ չներ, այսինքն սա շատ կարեւոր է, ներված լինելու համար պետք է նաեւ ներել։ Իսկ կոնկրետ այդ մեթոդը կոչվում է կես ժամի տեսություն, այո, շատ հաճախ ասում ենք, շատ հեշտ է, իսկապես այդ արքի շատերս գիտենք, որ մի բան ինչ որ բասենք անել, դա կդառնա սովորություն եւ մեզ համար հեշտ կլինի, բայց իրականում սա պետք է կիրառել եւ դուք իսկապես իրականում կհասնեք հաջողությունների, երբ որ ինչ որ բասեք, թեկուզ օրվա մեջ կես ժամ տրամադրել դրան, հենց թեկուզ ասում են գիրք կարդալ, եթե դուք կես ժամ օրվա մեջ տրամադրեք գիրք կարդալուն, դուք տարվա մեջ կարող եք կարդալ 25 գիրք, եւ սա այն է, ինչ որ մարդիկ գուցե ամբողջ յանքի ընթացքում չեն անում, կամ ենթադրենք մարմնամարզություն եք ուզում անել, կարող եք կես ժամ տրամադրել եւ գզգակ, որ դա իրականում դեզ համար շատ լավ է, եւ կամ քյուժի հարցում արդեն շատ հաջողություն կբերի, եւ յուրաքանչյուր գործում ինչ որ ուզում եք անել, փորձեք, թեկուզ եթե դա ձեզնից օրվա մեջ պահանջում է 4-5 ժամ, որ այդ գործը հաջողության հասնելու համար դուք սկսեք կես ժամից եւ կտեսնեք իրականում ինչքան գործը առաջ է գնում։ Նպատակի հասնելու համար էլ ինձ պետք է սկսել ամեն քայլ հենց կես ժամից, այսինքն եթե ուզում եք ուսումնասիրել օտար լեզուներ, ուրեմն տրամադրեք դրանց ոչ ավել ոչ պակաս 30 րոպե օրական։ Եթե ունեք նպատակ ու նպատակին հասնելու համար հաճախ եք ասում, գիտես չի ստացվում, ախ ժամանակ չկա, նման բան գոյություն իսկապես չունի, 30 րոպե օրվա մեջ ինչ է լինի, անպայման կստեղծվի այդ 30 րոպեն։ Ամենաանկերասեր մարդիկ նրանք են, ովքեր 30 րոպեվա մեջ կարողանում են գոնե 3 րոպեն տրամադրել ընկերներին, եւ ամենահարազատ ու ամենաջերմ մարդիկ նրանք են, ովքեր սիրելիներին հիշում են 30 րոպեվա ընթացքում գոնե 3-ից 5 րոպե։ Այսինքն այդ ասոցացումը, որ կապված է ժամանակ չունեմ, դից շատ դժվար է այսօր օրը խառն նման արտահայտությունների ձեռք մնալու համար, պետք է ուղղակի հիշենք, որ 30 րոպե մեր կյանքում սիրելի մարդկանց համար անպայման կգտնվի։ Եթե իհարկե այստեղ նորից գալսենք ամենասկզբին մեր խոսակցության, որ մարդու համար պետք է նպատակ լինի, եթե կա նպատակ, ուրեմն 30 րոպեն էլ կհավականացնի 40-ն էլ 50-ն էլ, եկեք հասնենք մեր նպատակին, հենց իմանալով, որ մեր կյանքում կարևոր 30 րոպե արտահայտությունը իսկապես տեսության տեսքով անպայման կա։ Եվ շատ հաճախ շատերի մոտ արդեն մի ձևի անհուսություն կա, եւ բացակամ է հենց նպատակը, բայց կարեւոր է ունենալ նպատակներ, դա մեզ օգնում է առաջ շարժվել եւ կյանքը շատ ավելի հետաքրքիր է դարձնում։ Ունենալ գեղեցիկ նպատակներ եւ դրա համար գործ դնենք մեր գաղափարները, մեր կամքը եւ ուժը։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, ինչ էի ասում, խնդրեմ։ Ես ուզում եի ավելացնել, որ 30 րոպեի տեսությունը ամփոփում է հենց այն փաստով, որ պետք է լինենք մեր կյանքում համբերատար։ Համբերությունն է, որ ծնում է հաջողություն, համբերությունն է, որ տանում է հենց այն ամենին, որ դուք կարող եք մի օր լինել աշխարհի ամենահաջողակ մարդկանցից մեկը, եւ շատ շատերը մտածեն, տեսնես ինչպես հասավ։ Այսինքն ռոպեների ընթացքում որոշումներ մի կայացրեք, եղեք համբերատար ու գնահատեք այն, ինչ որ կա հարգելի բարեկամներ։ Իսկ ես առաջարկում ենք արդեն ծրագրի հաջորդ հատվածը։ Մեզ միանան Լիանան կամ Գայանեն, տեսնենք ով մեզ կմիանա։ Գայանեն։ Ով միանում է, թող միանա, մենք կսպասենք անհամբերությամբ նրանց, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Բայց այս պահին տեսանյութ մինչև Գայանեն գա ու տեղավորվի։ Տեսանյութ դելա։ Տեսանյութ, մի վիճիր, այդ կար չի կարելի վիճել։ Ողջույն։ Եվս մեկ բարձր նորաձևության ցուցադրություն, բայց այս անգամ ոչ թե նորաձև Փարիզում կամ Միլանում, այլ Կուբայում։ Chanel նորաձևության տունը կկազմակերպի ցուցադրությունը Կուբայում, որը տեղի կունենա 2016 թվականի մայիսի 3-ին։
Ինչպես հայտնում է Կուբայի տեղական պարբերականը, նման աշխարհահռչակ նորաձևության տան կրուիզային ցուցադրությունը առաջին նմանատիպ ցուցադրությունն է ոչ միայն Կուբայում, այլ նաև ամբողջ Լատինական Ամերիկայում։ Նմանատիպ միջոցառումը դեպի Կուբա կհավաքի նորաձևության բոլոր կարկառուն ներկայացուցիչներին։ Իսկ հաշանել նորաձևության տնից հայտնում են, որ Կուբայի հարուստ մշակութային կյանքը ոգևորել է նորաձևության տան գլխավոր դիզայներ Կարլ Լագերֆելդին։ Եվս մեկ հեռացում նորաձևության աշխարհից, այս անգամ Դիորից։ Դիոր նորաձևության տան կրեատիվ տնօրեն Ռաֆ Սիմոնսը հեռանում է։ Հայտնում են նաև, որ վերջերս Փարիզում տեղի ունեցած Գարուն համար 2016 հավաքածուի ցուցադրությունը վերջինն էր Սիմոնսի հետ համագործակցության շրջանակներում։ Ռաֆ Սիմոնսը ինքը հանդես է եկել հայտարարության, որում նշում է, որ այդ որոշումը կայացրել է բանկից և բավականաչափ երկար մտածելուց հետո։ Այդ որոշման հիմքում ընկած է իմ կյանքի մյուս հետաքրքրությունների, այդ թվում սեփական բրենդի, ինչպես նաև աշխատանքից դուրս մյուս հետաքրքրությունների վրա կենտրոնանալու ցանկությունս։ Քրիստիան Դիորը նշանավոր ընկերություն է, և ինձ համար մեծ պատիվ էր այդ նշանավոր գրքի մեկ էջը գրելը։ Եվ վերջում նորաձևություն այս անգամ երաժշտական ոլորտում։ 3 տարվա լռությունից հետո հայտնի երգչուհի Ադելը հանրությանն է ներկայացել իր նոր երգը Hello-ն, որը նկարահանել է կանադացի հայտնի ռեժիսոր Քսավիե Դոլանը։ Երգը հանրությանն է ներկայացվել ընդամենը մի քանի օր առաջ, բայց արդեն հասցրել է սահմանել ռեկորդներ։ Մեդիա Տրաֆիկը նշում է, որ երգը առաջին տեղն է զբաղեցրել վերջին 18 տարիների ընթացքում թողարկված սինգլների առաջին օրվա ընթացքում վաճառված օրինակների ցուցանիշով։ Hello-ն առաջին 48 ժամերի ընթացքում Ամերիկայի Միացյալ Նահանգներում վաճառվել է ավելի քան 450 000 օրինակով, իսկ Մեծ Բրիտանիայում ավելի քան 118 000 օրինակով։ Ինչպես նաև նշենք, որ այս նոր երգը ներառված է երգչուհու 25 անվանումը կրող ալբոմում, որը կթողարկվի նոյեմբերի 20-ին։ Այժմ միասին վայելենք այս ռեկորդագիր կատարումը, իսկ մենք կհանդիպենք։ Քերով խաչերեմ անում գնում։ Քալերով առաջ են գնում հարգելի հարցատողներ եւ այս պայմանը պետք է ողջունեն կանին կանեց ամբողջությամբ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչ կա չկա քո կյանքում։ Կարծում եմ իմ կյանքում այնքան էլ հետաքրքիր չի ձեզ համար։ Կանին, եթե ասում ես ինչ կա չկա քո կյանքում, ուզում ես իմանալ հարգելի հարցատողներ, ինչ ռիսկ է բերել։ Այո։ Չէ, կամ ինչ բանջարեղ են, որտեղ ինքը միշտ կաղամբով է գալիս։ Ապ անանասով Խնձորով, բանանով։ Սա կաղամի մեջից երեխա դուրս չի գալիս։ Դա մի ժամանակ էր այդ կարմանկությունից վերադարձի իրականացում։ Գանեչյան, ինչից ենք խոսելու։ Թերևս այսօր խոսքը սկսեմ լեգենդներից։ Եվ դուք կհասկանաք, թե որ միրգն եմ ես այսօր ձեզ համար։ Եթե լեգենդներ, ուրեմն Էդգար։ Ահա, կար չկար մի պատանի կար, որը սիրահարվել էր ծովերի թագուհուն եւ Անահիտ այդ դեր շատ լավ զգաց։ Թագավոր չկար, չէ՞ ծով։ Չէ, կոնկրետ թագավորի մասին չի խոսքը, ուղղակի լեգենդի մասին է։ Սիրահարվում է պատանին թագուհուն եւ չնայած շատ մեծ է լինում սերը, այնուամենայնիվ երկիրը իրեն ձգում է եւ հայտնում է այդ մասին թագավորին Մարսի իշխանավորներին ծովի տիրակալին եւ տիրակալը ասում է, որ եթե դու մերժել ես թագուհու սերը, ուրեմն ես քեզ կդարձնեմ ծառ երկրի վրա, իսկ այդ ծառի պտուղները կունենան ծովային հոտ։ Այո, այդպես, պետք է որ բոլորը պատժեն այն։ Այդ պատիժի մասին։ Ո՞նքեր մերժում են թագուհուն։ Եվ այդ բտուղը Ֆեյխոան էր։ Ասեմ, բայց գիտեք ինչով կարող են այդ բացը լրացնել։ Հյուրասիրելով։ Եվ ամեն ինչ կմարան արթագուհին։ Եվ այդ տղան այլևս չէ լինի, եւ հանդես կգար միայն ծառի տեսքով, չէ՞։ Կապ չունի, գուցե թփի տեսքով։
Այնուամենայնիվ 19-րդ դարում է հայտնաբերվել ֆեյխո միրգը եւ հայտնաբերվել է Բրազիլիայում, Հարավային Ամերիկայում, Բրազիլիայում է հայտնաբերվել, երբ որ գիտական ինչ-որ հետազոտություններ էին կատարում եւ շատ պատահմամբ հայտնաբերեցին այդ բնության կողմից։ Եվ ես կարող եմ ասել, որ առաջնորդին բերան են տանում եւ հետո տան տեսան, որ չէ՞թե կարելի է ուտել։ Այո, այնուամենայնիվ տեսան, որ շատ հետաքրքիր եւ համեղ միրգ է, հետաքրքիր հոտով եւ համով, եւ նրա անունը Ֆեյժոա, Ժոաո անունն է։ Դա հայտնաբերող, ոչ թե հայտնաբերողն էր, այլ հենց այդ գիտական թանգարանի տնօրենի անունով են դրել։ Աստված իմ, ինչ լավ է, տնօրենի բաժանողի անունով չեն դրել։ Այն ամենայնիվ հետաքրքիր անվանում է ստացել, այնպես այդպես տարինակ դեմքում նայում։ Ասեմ, որ հետաքրքիր ծովի։ Ասեմ, որ հետաքրքիր ծովի։ Արվակին ես ասեի։ Դուք այսօր ինձ թույլ չեք տալիս, ես խոսեմ, բայց այնուամենայնիվ կարծեմ, մենք փորձում ենք շեղել հերոստատիտողի համար, թե ինչ արես դու վստահ քո պատմածի մեջ արդյոք հիշում ես, թե ինչ ես քանով ես սիրում քո հերոսը ջան։ Ես խոսում եմ հաջողության մասին, կանցնեմ, ես կանցնեմ։ Հայտնաբերվել է, հետո տարածվել է Ֆրանսիայում, ամբողջ Եվրոպայում է կարողացել իր տարածումը գտնել, այնուհետև եկել է Եվրոպա, միջերկրածովյան սահմաններ, երեխաներ, եւ տարածվել է նաև Կովկասում, ինչու՞ չէ, քանի որ այն շատ տաքություն սիրող ջերմասեր բույս է, անպայման պետք է տաք պայմաններում նա աճի, իսկ ամենացուրտ պայմանը մինչև մինուս 10 աստիճան Ցելսիուսն է։ Մարդիկ կան, ովքեր որ այդ կեղևը չեն սիրում ֆեխոայի եւ ուտում են միայն նրա փափուկ միջուկը, սակայն ասեմ, որ դա մազերի համար շատ լավ դիմակ է, ի դեպ։ Եվ ոչ միայն դիմակ, եւ ասեմ, որ վիտամինները շատ վիտամինները քանակությունը գտնվում է հենց կեղևի մեջ։ Եթե դուք գնել եք, հարգելի հեռուստադիտողներ, ֆեյխոա եւ տեսնում եք, որ նրա մեջը թափանցիկ է, ուրեմն նա հենց հասուն վիճակում է եւ դուք կարող եք օգտվել նրանից, իսկ եթե սպիտակ է, ուրեմն դեռևս չի հասունացել, կարելի է այն պահել 20-ից 23 աստիճան տան ջերմաստիճանում եւ այն մի քանի օրից հաստատ կհասունանա եւ դուք կարող եք արդեն վայելել այդ միրգը։ Իսկ եթե նրա միջուկը շագանակագույն է, նշանակում է, որ այն արդեն փչացել է։ Քանի որ հանդիսանում է ֆեյխոան սեզոնային միրգ, շատ չպետք է պահել սառնարանում։ Առավելագույնը 7-ից մինչեւ 14 օր, այսինքն ամենաշատը երկու շաբաթ կարելի է պահել բանջարեղենի եւ մրգի հատկացված այդ սառնարանից։ Թե մենք սեզոնային չենք, մենք մարդիկ ենք, բայց ամեն դեպքում մենք նույնպես ջերմության կարիք ունենք եւ պետք է այս երանակին մեզ տակ պահենք, որպեսզի համեղ լինենք նաեւ, ինչու՞ չէ։ Շնորհակալություն Գան, հետաքրքիր ֆեյսբուք։ Գան, ես ներում եմ, որովհետեւ հյուրասիրության մասին արդեն լսել եմ։ Ներիշ, ներիշ։ Լավ, այսօրվա համար այսքանը եւ անցնենք առաջ։ Մնացեք մեզ հետ, հարգելի հեռուստատեսողներ, ես վերադառնում եմ հին ինչին, հին որովհետև գանեն շուտով հյուրասիրություն է կազմակերպել, իսկապես 4-ը սեզոն, թե 5 կարևոր լինի, մի քանի հատ լինի, ես չեմ բողոքի, 7 հատ է լինի, դու չես բողոքի, չէ՞ Էդգար, երաժշտություն ենք լսում, ուրախ եմ, չեմ բողոքի, գանե չան, գրիվ մի արեք երեխաներ, երաժշտություն, ամենաբարի տրամադրությունը բացենյակում։ Ձեր սայտողներ, մենք արդեն վերադարձանք հյուրասրահ եւ դուք ինչպես տեսնում եք, ամեն անգամ ես վերադառնում եմ ինչ-որ տարբեր մրցումներից հաջողություններով, հաղթանակներով, մի անգամ երկրի մրցասպառեզում, մի անգամ կարատեի, բոքսի եւ այս անգամ արդեն բասկետբոլից ես այսպես վերադարձա հրաշալի հաղթանակներով եւ այո, դուք ինձ կարող եք շնորհավորել առաջի եւ երկրորդ տեղ ընկած ծառայական։ Շատ ճիշտ նախվի, որ մեր հյուրին շնորհավորեմ, որ դու այնքան բարեհոգի ես գտնվել, ինչի հետ կապված, որ նրա բարեկամը այսպես լավ հաղթանակներով վերադարձավ։ Չէ, բայց այդ հաղթանակները ի սկզբանե նրան են, ուղղակի դու ինչպես միշտ բարություն ես ցաբերում հյուրերի նկատմամբ եւ վերցնում մեդալները։ Արման Ավեյանը բացենյակի հյուրասրահում, Բասկա Մարտիկ իհարկե Արմանը գրանցել հերթական հաջողությունը եւ մենք խոսենք բացենյակում միանշանակ այս մասին։ Բարի լույս։ Բարի լույս Արման ջան։ Դրամատրությունը
Հրաշալի։ Հաղթանակած։ Հաղթանակած։ Արման ջան, հետարքի է, երբանից սկսեց հետարքրել Վասկան Մարտը։ Միշտ հետարքրել է, ուղղակի սկսել եմ զբաղվել բացարձակ պատահական։ Միշտ ցանկություն եղել է ֆիթնես ակումբներում մարզվելու, բայց շանս չեմ ունեցել։ Ավել ճիշտ չեմ կարողացել։ Երբ սկսվեց հենց առաջին մարզումը, մրցումը եւ ինչ զգացողություններ կար, որ արդեն կարող ես բասկետմարտում քեզ փորձել։ Առաջին մարզումը ճիշտն ասած շատ ծիծաղելի էր, քանի որ պարտվեցի 12 տարեկան մի փոքրիկ երեխայի, որի հասակը այդքան էլ չէր բավականացնում սեղանին, ինքը իր ոտքերի տակ դնում էր աթոռ, որ կարողանա մենամարտել, ու ինքը ինձ հաղթեց, որից հետո մարզիչս ասաց, որ ես ունեմ լավ տվյալներ բասկետմարտով զբաղվելու։ Ճիշտն ասած չէի հավատում, որովհետև երբ որ տեսնում ես, որ լինելով հասուն այսպես տղամարդ, պարտվելով փոքրիկ 12 տարեկան երեխայի, ինչպես կարող ես ունենալ այդ տվյալները, եւ սկսեցի մարզվել։ Մարզվեցի 4 ամիս, որից հետո եղավ իմ ամենաառաջին մրցումը Լոռու մարզի բաց առաջնություն 2013 թվականի նոյեմբերի 3-ին։ Աման ջան, առհասարակ ինչ են, որքանով է դժվար, որքանով է հեշտ, այն որ ցերքով է ավելի շատ հաղթանակներ գրանցել, այ չափ թե ցախով։ Ցախով։ Հիմնականում ուժեղ ձեռք, այսպես ասված, իմ մոտ ցախն է։ Իսկ ինչ վերաբերում է հեշտ լինելուն եւ թե դժվար լինելուն, ցույցում է հեշտ ոչինչ չկա։ Չեմ կարծում, որ ինչ-որ մի հաջողության կամ ինչ-որ մի ոլորտում առաջ գնալու համար կարող ես հեշտ, ինչպես այսպես հալեձյուղի պես չես կարող առաջ գնալ, միշտ դժվարություններ լինում։ Որքան ժամանակ է տրամադրվում ձեր կողմից սպորտին մարզաձևի, օրվա մեջ քանի ժամ կարող եք տարածել։ Օրվա մեջ ժամ 30 րոպե, մաքսիմում 2 ժամ։ Բավական է, այդքանը բավական է։ Այդ արքի է նա, որ մենք մինչև քեզ այստեղ հյուրասրահում դիմավորելու խոսում ենք կամ այն հատկանիշներից, եւ որ նպատակին հասնելու համար դա պարզապես երկնքի չի ընկնում, պետք է անպայման հասնես, եւ անպայման կարելի է, եթե ժամանակ դրամադրել եւ դու փաստում ես եւ քո այս հաղթանակը վառապացույցն է այդպիսի բաները, եւ հետ արքի է հիմնական մարզումները դա մրցակցի հետ է լինում, թե կան հատական վարժանքներ։ Անհատական վարժություններ կան, վարժությունները կատարվում են թե տրենաժորների հետ, թե սպարինգ պարտներների հետ, թիմակիցների հետ։ Շատ մանրունքներ կան։ Ինչ եք զգում յուրաքանչյուր հաղթանակից հետո։ Չեմ կարող բացատրել։ Իսկ պարտավորվածություն, որ դրանք ավելացնել։ Պարտավորվածություն կա, որովհետև յուրաքանչյուր հաջորդ մրցման ժամանակ մրցակիցները քեզ արդեն ճանաչում են, ու բոլորի մոտ արդեն իսկ հարց է ցակում։ Տեսնես, այս անգամ էլ նա կհաղթի, ինչպես նրա պատրաստվածությունը, ու միշտ էլ այսպես է, երբ որ հաղթում ես կամ ինչ որ մի այսպես տիտղոս ես ունենում, ավելի հեշտ է մեկ անգամ ձեռք բերել, քան մի քանի անգամ պահել այդ տիտղոսը։ Հաղթանակի մասին առաջինում հետաքրքրում։ Մորս։ Մորս, քանի որ դեռ չեմ հասցնում տեղեկացնել, արդեն մի անգամից զանգ եմ ստանում եւ եղել է նաեւ դեպք, որ հենց մենամարտի ժամանակ զանգ է եղել։ Դա ուժ է տալիս։ Ես հետաքրի է կամային հարտավորվածություն եւս։ Կամային հատկանիշները կարեւոր են հայերենում, դուխ ասած կարող է մարզիկ լավ պատրաստված լինել, բայց կամային հատկանիշները մի քիչ խանգարեն, որպեսզի հաղթանականի կա նման բան։ Կա նման բան, քանի որ մրցումներից առաջ մրցակիցները թե հայացքով, թե շարժուձևով, թե փորձում են ազդել, գնալ գալով քեզ փորձում են հոկեբանորեն ճնշել, ազդել քո տրամադրության վրա, նախավարժանքի ժամանակ անել այնպիսի մի վարժություններ, որ օ, տեսեք, մենք կարողանում ենք, բան, բայց փարկասու ինձ դա չի խանգարում, չի ազդում ինձ վրա, այսպես ասեմ։ Եվ ընդհանրապես ինչպիսի կամային հատկանիշներ պետք է ունենա մարզիկը։ Կայուն հոգեբանություն, կամքի ուժ եւ չհուսահատվի։ Ինչի համար չհուսահատվի, որովհետեւ յուրաքանչյուր սպորտաձևում մարզումները շատ տաժանակիր են,
ես ինքս, այսպես ասեմ, զգացել եմ իմ կաշվի վրա այդ ամեն ինչը ու յուրաքանչյուր այսպիսի մեդալի զգավաթից հետո ասենց ժողովրդական լեզվով ասեմ, խորհրդանշում եմ քաշում ու մտածում եմ, որ վերջ կարող եմ մի շաբաթ, երկու շաբաթ հանգստանալ։ Ես ու իհարկե ուզում եմ կենտրոնանալ նաև այն փաստի վրա եւ պարզապես բարձրաձայնել, հա, որ այսօր մենք այնպիսի կարծրատիպեր ունեցող ազգ ենք, որ եթե մնաս խանգարմը, այսինքն եթե ֆիզիկական որոշակի խնդիրները հաշվի են առնում եւ մարդիկ դրանք մի կողմ են դնում ու ձգտում հասնել հաջողության, այսինքն այն մարդու անտեսելով նաեւ, որ իհարկե նա ունի բոլոր պոտենցիալ հնարավորությունները, բայց ես ֆիզիկապես ավելի մի քիչ խնդիրներ կան, բայց միևնույն է, ես ավելին կարող եմ հասնել ու ձգտել։ Հաշմանդամություն ունենալու համար իհարկե դա ձեզ համար խնդիր առհասարակ չէ, եւ ինչ եք զգում, ինչն է ձեզ ոգևորում, ինչն է այդքան ուշ տալիս եւ այսպիսի նմանատիպ հաջողությունների ձգտում։ Ուժը ոգևորությունից թվում է դեռ փոքրուց դարձել է բնավորություն։ Ինչ խոսք, օգնում է, գիտակցում է, երբ գիտակցում ես, որ դու ունես արդեն հաշմանդամություն, շատ բան չես կարող փոխել, ուղղակի պետք է աշխատես, ոտքի կանգնել ու քո բնավորության համապատասխան, քո նախասիրություններին համապատասխան այնպես ընտրես այնպիսի մի ոլորտ, որտեղ որ կարող ես փոքրինչ առաջ շարժվել, կապ չունի կլինես ֆիզիկապես լիարժեք, թե ոչ այնքան։ Ես օրինակ ինչ խոսք չեմ սիրում, երբ որ ասում են հաշմանդամ։ Հաշմանդամ լինելը իմ կարծիքով մեկ այլ բան է, հաշմանդամություն ունենալը լրիվ այլ բան է։ Գուցե այս մարդիկ միայն ուղեղով իհարկե կոպիտ են հնչում, բայց ուղեղով ավելին լինեն, քան հենց ֆիզիկական բոլոր արժեքները։ Ինչի մասն է գերազում։ Երազանքներ չունեմ։ Նպատակներ։ Նպատակներ ու դրանց հասնելու իմ եղանակներ։ Շատ լավ։ Շատ ավելի դարքիր է։ Զարմանք նկատել եք մրցակիցների մոտ, որ նման անձնավորությունը կարող է եւ հետարքիր է նաեւ նրանց այդ նախանձը, որ թեև նրանք գուցե ինչ-որ ֆիզիկական ավելի առավելություն ունեն, բայց այս անձնավորությունը կարողանում է ինձ հաղթել։ Եղել է ոչ ոք կարծում։ Եղել է, նախանձել է եղել, զարմանք էլ է եղել։ Եվ մրցումներից մեկի ժամանակ, երբ կար մի մրցակից, որին ես չէի ճանաչում, նա եկել էր Ռուսաստանից, գյումրեցիերի միջալոց, այսպես մյուս մրցակիցներից ինձ ճանաչելով մոտեցան, հարցրեցին, ինչ մարզավիճակում եմ, ինչպես եմ, եւ այդ նույն տղային ասացին, որ այդ էս տղան ես էլի, ձեռնափայտերով եմ, բայց զգուշացի, շատ ուրախ կմենամ արդես նրա հետ, քեսպես նայեցի ինձ քմծիծաղով, ասեց, չէ տղերք, ինքը հաշմանդամ է։ Ես ընդհանրապես այսպես ռեակցիա չտվեցի դրան, ուղղակի մտածում էի, որ երբ է գալու այն պահը, երբ որ ես իր այդ մենամարտեմ ու այսպես այն փաստը, որ ինքը ինձ անվանեց հաշմանդամ, դա ինձ դուրս չեկավ ու ես մենամարտերից մեկի ժամանակ երկու մենամարտ ունեցա նրա հետ եւ մենամարտերից մեկի ժամանակ նրան հասցրեցի վնասվածք։ Ճիշտ ասած, այնպես չէր, որ պատահական էր, բայց էլի քիչ ստանջեց, մտեցա, ասեցի կներես։ Չէ, չասեցի կներես, բայց ասեցի մենք իրար հետ կոնտակտներ կհաստատենք, ես քեզ կասեմ, թե ոնց վերականգնես, քանի որ դու ես սպորտսմեն, ոչ մեկին էլ հաճելի չի վնասվածքներ ունենալ, իմիջելս այդ պահին ես էլ վնասվածքով էի հանդես գալիս, բայց քանի որ մի քանի անգամ ձգում ես մեդալի ծանրությունը, արդեն ձգտում ես ավելի շատ, ու ուշադրություն չես դարձնում վնասվածքների։ Այսինքն նաև կարելի է, եթե պետք է զգուշ լինել խոսքերի մեջ, հնարավոր է նաև քո սպորտով նաև այդպես վնաս հասցնել։ Եվ հետարքի է, ձեռնափայտերը գուցե նաև նպաստել են ձեռքի ուժին, այո, որովհետև ամբողջ մարմնի ծանրություն են ունենում, դա նույնպես կարող է իր ազդեցությունը թողնել ձեռքի վրա։ Ազդեցություն ունեցել է, բայց ոչ վերջին շրջանում, մինչ ձեռնափայտերը օգտագործել եմ սայլակ, եւ մինչ սայլակն էլ դեռ մինչեւ քայլելը ավելի շատ հենված եմ եղել ձեռքերի վրա։ Եվ այսպես ասեմ, երբ որ ուսումնասիրում ես
մկանային համակարգի հետ կապված սպորտաձևեր, ուժային, թե բոդիբիլդինգ, թե բասկամարտ, այնտեղ երբ որ շատ է ուսումնասիրում, կա նման բան, գենի հետ կապված։ Յուրաքանչյուր մարդ ունի իր գենի հետ կապված լավագույն զարգացող ու ավելի ուժեղ մկանային համակարգ։ Հետաքրքիր է շատ։ Եվ իհարկե կարող եք լավագույն օրինակներից մեկը հանդիսանալ հենց այն մարդկանց համար, ովքեր իսկապես ուզում են հաջողություն դրանց հետ, կապ չունի ինչ ասպարեզը, կապ չունի ինչ նպատակը, եւ որպես զրափակում նաեւ, այո, մի քիչ խոսենք նաեւ հենց այս մրցույթի մասին, ինչ մրցաշար էր, ովքեր էին ձեր մրցակիցները, եւ ինչպես ստացվեց, որ այն հասավ Վանաձոր։ Եվ քանի մրցակիցների մեջ դարձակ առաջինը, կոնկրետ ձախ ձեռքով առաջինը եւ աջով երկրորդը։ Ասում էիր, որ դու ես մեդալները վրել, չգիտես։ Մենք համատեղ ենք վրել, Անահիտ ջան։ Տեսա՞ր որտեղ բնվեց այդ գարիսուտը հարգելի հերստադիտով։ Տեսա՞ր։ Ինչ ասեմ ոմանջա։ Մրցաշարը Հայաստանի առաջնություն էր։ Նվիրված Նահապետ Եդիգարյանի հիշատակին։ Նահապետ Եդիգարյանը եղել է Հայաստանում շատ ուժեղ եւ, այսպես ասեմ, ճանաչված բասկամարտիկ։ Նրան նվիրված հուշամրցաշար էր եւ այդտեղ էր ունենում Արմավիրում։ Մրցակիցները շատ էին, կլինեին մոտ 25-30 հոգի։ Ինչ խոսք, հեշտ չտրվեց հաղթանակը։ Յուրաքանչյուր մի մենամարտ պայքարի արդյունքում ես հաղթում ու այո, յուրաքանչյուր հաղթանակ մի քայլ ավելի է մոտեցնում թե մեդալին, թե գավաթին։ Շնորհակալություն։ Եթե կա եզրափակելու խոսք, խնդրեմ։ Ուղերձ մեր հերոսադիտողներին։ Ո՞նց է մրցակիցների։ Ո՞նց հենց այն կամային հատկանիշները, որ ունես եւ հասել ես, դա ինչու՞ մեկին խրախուսի քո խորուրդը, քո խոսքը, ինչու՞ մեկին ուշտա։ Կամային հատկանիշներ չեմ կարող ասել, երևի յուրաքանչյուր մարդ պետք է դա իր մեջ գտնի, կամային հատկանիշները, իսկ ինչ վերաբերում է լինել նպատակասլաց կամ հասնել ինչ-որ ոլորտում հաջողությունների, պետք է ուղղակի չհուսահատվել, այսպես փոքրինչ կոպիտ կարող է հնչի, բայց հաշմանդամությունը չսարքել, այսպես մաթի փաթաթան անընդհատ հիշացնել, անընդհատ բերը տալ ինչ-որ հասարակությանը, որ նրանք են մեղավոր, նրանք չեն ինտեգրում, բայց մեղավորը պետք է հասկանան, որ հենց իրենք։ Շնորհակալություն, որ ոչ միայն հրաշալի մարզեք ես, նաև հրաշալի արժեհամակարգով անձնավորություն։ Շնորհակալություն, որ չմերժեցիր մեր հրավերը եւ այսպիսի գեղեցիկ հարցազրույց կարողացան կարծել քեզ հետ։ Նրանք հաղթանակներ, նորանոր մեդալներ, որ դուք գրասիրում եք, երբ հյուրերը այսպես ծանր-ծանր են լինում, դեռ նասովորություն ունի հյուրերից գողանալ մեդալները, միայն հաղթանակներ ենք ձեզ մաղթում եւ թող յուրաքանչյուր քայլում անպայման զգաք, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, մեդալի ծանրությունը։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, բասկամարտի Կարման Ավեյաններ Բացենյակի հյուրասրահում եւ իսկապես այսօր մենք խոսում ու քննարկում ենք նպատակը եւ հաջողության բոլոր քայլերը։ Հյուրասրահում մենք եւս կերտեցինք ու հասկացանք, որ ամենագլխավորը պետք է մարդ նպատակ ունենա, իսկ եթե նպատակ կա, ուրեմն քայլերը պետք է ինքնըստինքյան իրագործել, որովհետեւ նպատակն ավելի ուժեղ կարող է լինել քան այդ քայլերի արժեվ հանդիպող բոլոր դժվարությունները։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիրն արժեվում է։ Հայգելի հեռուստատեսողներ, բոլորիդ մաղթելով բարձր տրամադրություն, տեղեկացնում ենք նաև, որ Բացենյակն է Ֆորտունա Մարզյանի եթերում, եթե հենց նոր միացրեցիք ձեր հեռուստացույցը կամ էլ պարզապես հենց նոր գտաք օնլայն հարթակում www.fortunatv.am կայքում մեր տիրույթը, եւ իհարկե արդեն մեր ինտերակցիայով եք բարելիս եւս մեկ անգամ նրանց, ովքեր վաղուց էին հետևում, նրանց էլ ովքեր հենց նոր միացան, թող այս օրը լցված լինի միայն բարի, շատ լավ իրադարձություններով։ Շնորհակալություն Անահի ջան, եւ մենք ուզում ենք աշխատանքի հետ կապված խորհուրդներ տալ, թե ինչպես նաեւ ելի հաջողության հասնելու համար շատ կարեւոր է ուշադիր լինել մեր շրջապատի նկատմամբ եւ որսալ ամեն մի հարմար առիթ մեր գործի զարգացման համար։ Ենթադրենք, կարող է մեր հարևանի քույրը
մի այնպիսի ոլորտում է աշխատում, որ մեզ համար շատ հետաքրքիր է, մենք հենց ուզում ենք այդ ոլորտում աշխատել։ Եվ միանգամից պետք է նրան ծանրաբեռնել քո հմտություններով, ասել, գիտես, ես ինչ եմ արել, այսպիսի կարիերա ունեմ։ Ուղղակի միգուցե հաջորդ հանդիպման ասեք, ես գտել եմ ձեր պրոֆիլը Facebook-ում եւ տեսա, որ մենք շատ այո, ընդհանուր ծանոթներ ունենք, ընդհանուր հետաքրքրություններ ունենք եւ այն երաժշտությունը, որ դուք եք լսում, ես նույնպես լսում եմ, եւ գուցե այդ մարդը ձեզ հետո հիշի, ավելի շատ չկարողանա հիշի ձեր հմտությունները, բայց հիշի արդեն ձեզ եւ իմանա, որ դուք նույն հետաքրություններն ունեք, եւ գուցե այսպես զարգանա եւ ավելի այդպես կապը ավելի հետաքրքիր լինի եւ ավելի հետաքրքիր զարգացումներ ունենա ձեր գործի համար, եւ քան թե այսպես ասել, ես այսպիսի լավ բաներ եմ կարողանում անել։ Կարելի է կապվել Facebook-ի համակարգողների հետ, հա, սոցցանց համակարգողների հետ, եւ ֆիքսել ու հարգելի հեռուստատողներ, թե ինչ է կատարվում Facebook-ում Էդգարի այս խորհրդից հետո, ուրեմն մենք կհանգեինք այն եզրակացության եւ կփաստենք այն, որ հիմա բոլոր նրանք, ովքեր են ընդհանուր ընկերներ, միմյանց հայտեր կուղարկեն Էդգար ջան, այդպեսի բան չեն անում։ Ինչո՞ւ մարդկանց ստիպում շփվեն միմյանց հետ։ Ո՞վ մարդիկ ընկերանան, ված բան չկա ընկերության մեջ, ընկերակցելու մեջ, եթե իհարկե մաքուր են, մաքուրով են ընկերություն անում այդ մարդիկ։ Դիտարկեք աշխատանքի երջանիկ հատվածը։ Այս սա պետք է հատկապես ավելի շատ գնահատել, կարևորել հարգելի հեռուստադիտողներ։ Բարի գալուստ իշխանության ժամ, արտահայտությունը կարելի է կրկնել այն դեպքում, երբ դուք աշխատանքից բացի ընկերանում եք նաև ձեր կոլեգաների ու գործընկերների հետ։ Ինչ է ցույց տալիս վիճակագրությունը, այն ղեկավար մարդիկ, ովքեր իրենց աշխատակիցների հետ աշխատանքային առօրյայից բացի այլ աշխատանքներ չեն, նույն գուցե ֆուտբոլ խաղալը, հա, տղամարդկանց պարագայում։ Իսկ կանանց պարագայում անպայման կարելի է ինչ-որ հետաքրքիր գնումների գնալ հենց կոլեգայի հետ։ Այս դեպքում ավելի է մտերմանում ընկերությունը, եւ գուցե դուք հասնեք մի օր իշխանության, եւ դրանով ոչ միայն վաստակեք աշխատանքում հաջողություն, կարիերայում հաջողություն, այլ նաեւ այն սերը, այն նվիրումը, որը կտա հենց ձեզ, ձեր կոլեգան կամ պարզապես ղեկավարությունը։ Շատ անգամ այն կապերը, որոնք հաստատում եք երեկոյան ժամը 6-ից հետո, ավելի մաստային կարող է դառնալ, Էդգար, ես ոչինչ չեմ խրախուսում, կապտից։ Ավելի մաստային կարող է դառնալ, քան այն հարաբերությունները, որոնք ամբողջ աշխատանքային օրվա ընթացքում կարող են ստեղծվել։ Եթե աշխատանքից դուրս որևէ միջոցառման եք հրավիրվում, հարգելի բարեկամներ, եթե նոր աշխատող եք տվյալ համակարգում, երբեք մի մերժեք։ Կապ չունի, որ նրան գնում են գոլֆ խաղալու, իսկ դուք գոլֆ խաղալ չգիտեք, կամ նրան գնում են ֆուտբոլ խաղալու, իսկ դուք ֆուտբոլ խաղալ չգիտեք։ Կարևոր այն տրամադրությունն է եւ այն փաստը, որ դուք եւս նրանց մի մասն եք, եւ այդպեսով կարող են մասնակից լինել։ Թեկուզ կարելի է վերցնել այն փոփոլիկները եւ այսպես հայերեն ասած գրուպա поддержки լինի։ Այո, ոգևորողները կարող եք դառնալ, բայց դրան զուգահեռ նաեւ դուք կապացուցեք, որ իսկապես նվիրված եք ձեր աշխատանքին եւ որ դուք նրանց հետ եք ցանկացած իրավիճակում։ Սա սկսնակների համար։ Այո, եւ մի շատ կարեւոր խորհուրդ, բարեկամացեք ձեր բոլոր կոլեգաների հետ եւ հատկապես ենթակաների հետ, այո, սա շատ կարեւոր խորհուրդ է։ Չգիտեք, վաղ այն մարդը, որ այսօր պաստառներ է բաժանում, կարող է լինել հենց ձեր տնորենը, եւ պետք չէ արհամարել եւ անտեսել ոչ մեկին, պետք է գնահատել յուրաքանչյուր աշխատակցի, հատկապես ենթականերին։ Եվ գուցե վաղվա ենթական դառնա, այսօրվա ենթական դառնա վաղվա տնորենը։ Այո։ Այսպեսին են կյանքը, ասել թե մի օր արքա ես, մի օր։ Այո, հուսամ իմ դեպքում դա չի լինի, արքայությունը միշտ կմնա։ Հայտնի հումորը կարծում եմ բոլորը հիշեցին, իսկ ես այս պայն առաջարկում եմ ոչ պակաս բարձր տրամադրություն հուշող ազդարարող հատված, դիտում ենք մի քանի կադր, ասել եթե 6 կադր, հա՞ Էդգար։ Այո, այո։ Ճիշտ եմ ասում։ Ես երբեք սա չեմ ասում։ Դու շատ հաճախ ես ասում, բայց այս դեպքում որ երբոր չես կարող ասել։ Հայկ Էդգարի խոսափողը խնդրում եմ, հարգելի աշխատակազմ։ Անջատեք Էդգարի խոսափողը 1-1-1, Էդգարն էլ ըստ իրույթում չէ։ Էդգարն էլ ըստ իրույթում չէ։ Սիրելի հեռուստադիտողներ, բարելույս ու բարձր տրամադրություն դարձյալ, եւ ֆորտունա շարունակում աշխատել եթերում, բացենյակի այս հատվածում ժողովրդական բժշկության ենք անդրադառնում տատիկ քչուին տատիկներին, եւ արդեն տատիկի դեղատոմսն են, դուք տեսնում եք մեր հեռուստաէկրանի այս հատվածում։ Իսկ դա նշանակում է, որ մենք խոսելու ենք հենց այն դեղատոմսերի մասին, որոնք գրի են առել մեր տատիկները։ Սիրում ես ուրցով թեյ, Էդգար ջան։ Ուրց, նանա, դաղց, այո, սիրում եմ իհարկե։ Բոլոր խոտաբույսերը սիրում ես։ Այո։ Մեխակով եմ շատ սիրում նաև։
Եվ հարգելի բարեկամներ, իսկապես եթե թեյ, ապա կանաչ, որովհետև հենց այսպեսին են առաջարկում մասնագետները, իսկ ժողովրդական բժշկությունը թե ինչ է առաջարկում և թե ինչի համար կարելի է հատկապես օգտագործել թեյ, այն էլ ուրցը մենք խոսենք հենց առաջիկայում։ Ռուսական ժողովրդական բժշկության մեջ դեղաբույսն օգտագործվում է ստամոքսաղիքային տրակտի, սպազմի, վատքնի, կապույտազի, արոմատիկ լոգանքի ձևով և ռևմատիզմի և նյութափոխանակության խանգարումների դեպքում։ Ռուսական ժողովրդական բժշկությունը փաստորեն հենց կիրառության մեջ անպայման ունի և մշտապես լոգանքներ և հանգստացնող այլ դեպքերի համար օգտագործում է հենց ուրց, մասնավորապես ողնաշարային բոլոր հիվանդությունների դեպքում ուրցով լոգանք են նրանք խորհուրդ տվել։ Ուկրաինական ժողովրդական բժշկության մեջ բույսի թուրմը նշանակում են թույլ մարսողության, փորի փկնատության և երիկամնային ախտահարումների ժամանակ։ Ուրցն այստեղ համարում են այդունը մաքրող, միզամուղ և աչքերի բորբոքային պրոցեսների դեպքում ևս այն օգտագործում էր, այսինքն բոլոր բորբոքային պրոցեսների ժամանակ ուկրաինական մեթոդը հենց խորհուրդ է տալիս ուրցով թուրմ պատրաստել։ Ուրցի թեյի մեղրով տալիս են երիզորդակրության, իսկ բուսափոշին կթովն է շնչելու ձևով հարբուխի ժամանակ, ահա թե ինչ օգտակար խթան կարող է հանդիսանալ մեր օրգանիզմի համար ուրցը։ Դեղաբույսը մեկ ամիս տևողությամբ կանոնավոր ընդունելիս բավականաչափ խթանում է ստամոքսահյութի ժամային լարվածությունը, աղաթթվի դեբիտ ժամը և հյութի պրոտեոլիկ ակտիվությունը։ Չափի զգալի չափով նվազել է հյութի pH-ը, պակասել լորձի քանակը, արյան մեջ բարձրացել կարբուան հիդրեզայի ակտիվությունը և լեզվի համային ռեցեպցիան համային տարբեր գործոնների նկատմամբ։ Արդյուն կարելի է ստանալ ոչ միայն ուրցի ջրաթուրմից, կիրառումից, այլև թիմոլի ներքին ձևով ընդունումից։ Բուժման շնորհիվ կարգավորվում է հիվանդների աղիների գործունեությունը, հատկապես լուծը, վերացել փորի շրջանի ցավերը, բկնածությունը, լավանում է համազգացումը և ընդհանրապես հիվանդների ընդհանուր վիճակը։ Հասնեն բավականաչափ օգտակար հատկություն ունի։ Այո, և ուրցը օգտագործում են նաև խոհանոցում, ոչ միայն թեյի տեսքով, հարգելի բարեկամներ, շատ ու շատ ուտելիքների դեպքում ևս կիրառություն ունի, մասնավորապես հայկական խոհանոցում, այնպես որ այս պահին ճիշտ ժամանակն է կարծում եմ ուրցով թեյ պատրաստել, ինձ ու հետքային էլ հրավիրել, մենք դեմ չենք, չէ՞։ Մեծ հաճույքով մենք ընկերակցենք ձեզ։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, որովհետև հետաքրքիր արջևում եմ։ Մոտիվացնող 7 արտահայտությունների մասին էլ կխոսենք ծրագրի այս հատվածում, հարգելի հեռուստադիտողներ, բարի լույս, եթե հենց նոր միացրեցիք հեռուստացույցը։ Եվ Էդգար ջան, առաջինը ես ասեմ, չէ՞, դեմ չես, չէ՞։ Թե դեմ ես։ Դեմ ես։ Դեմ չես։ Իհարկե դեմ ես։ Դեմ ես, դեմ չես, դեմ դեմ չեմ, դեմ դեմ դեմ։ Խնդրեմ շարունակի ջան, այդ ջան։ Կյանքում ամենադժվար հարգելի հեռուստադիտողներ, կապույտ կետն է, մնացած ամեն ինչ մարդուկ է։ Որն է կապույտ կետը։ Կապույտ կետը չկենտրոնանալ Էդգար ջան։ Ինչպեսի իմաստություն, ես իսկապես ամեն անգամ սովորում եմ անահիտից, և հաջորդ խորհուրդը սա է, կյանքը ամենալավ ուսուցիչն է, ճիշտ է, թանկ է վերցնում, բայց լավ է սովորեցնում։ Ճիշտ է, թանկի ծեժանը չկա։ Այո։ Հարգելի հեռուստադիտողներ, երբ ձեր գործերը սխալ են գնում, փորձեք դրանց ուշադրություն չդարձնել ու չհետևել։ Ժամանակը, որ մեծ հաճույքով եք անցկացրել, այն մի համարեք վատնած։ Եթե ինչ-որ մեկ ձեզ վրա բարկացած է կամ վիրավորում է, ապա նրան ավելի լավ պատժելու համար և ճնշելու համար հակառակը արեք, այսինքն ավելի դրական վերաբերմունքով նա ավելի շատ վատ իրավիճակում կհայտնվի, քան որ պատկերացնում եք։ Շնորհակալություն այն մարդկանց, ովքեր հայտնվել են մեր կյանքում և գեղեցիկ դարձել են, բայց նաև շնորհակալություն այն մարդկանց, ովքեր հեռացել են և ավելի գեղեցիկ դարձել մեր կյանքը։ Երջանկություն իսկապես գնել հնարավոր չէ, և երջանկության կարելի է հասնել այնուամենայնիվ նավակ գնել և փորձել մոտենալ երջանկությանը, որովհետև երջանկությունը սկզբանե չկա, դրանք ակնթարթներ են, որ գուցե հենց այդ նավակով էլ պետք է անցնել։ Այսպիսի մոտիվացիոն արտահայտություններ, որոնք իսկապես կարևոր արժեք կարող են ունենալ և շատ այլ հարցերում մեզ գուցե հուշել, որ կյանք նաև իր դրական կողմերն ունի, որքան էլ որ դուք ավելի նեղ սրտած, որքան էլ որ վատ իրավիճակներում ենք մենք հաճախ ու հաճախ հայտնվում։ Եվ չպետք է Անահիտ ջան մոռանանք, որ երջանկությունը դա 7 սար հետևում չէ, դա բարդ գործողությունների հետևանք չէ, դա երբեմն այնքան պարզ է լինել երջանիկ, դա ինչպես նշեցի, նաև ակնթարթներ են, իսկ ակնթարթները մեր կյանքում կարող են այնքան շատ լինել, պարզապես պետք է որսալ դրանք, կարող ենք ինչ-որ մեկին պարզապես մի փոքրիկ
օգնություն ցուցաբերել եւ դա մեզ երջանկության զգացում էր, ինչ որ տատիկի օգնել փողոցն ասել, ինչ որ մեկի ընկած առարկան վերցնել տալ եւ այդ պայն դու քեզ լավ ես զգում եւ կարելի է պարզապես օր այսպիսի հաճելի ականթարթներ ունեցնել եւ ժամերով չմտածել թե ինչպես դինել երջանիկ։ Այսպիսի պարզ բաների մեջ կարելի է երջանիկ։ Ինչ որ մեկը թե խնդրենք մատուցի մեզ եւ մենք խմենք եւ շատ լավ զգանք։ Եվ գուցե հարգելի հեռուստատեսողներ, ճիշտ ժամանակն է որ մաղթենք որ ձեր համար հենց այսօրը թող կյանքում լինի ամենաերջանիկ ակնթարթներով լեցունորը եւ թող այսօր ձեզ համար լինի երջանիկ օրի սկզբանը եւ օրվա ընթացքում այնքան շատ լինեն ակնթարթները երջանկության որ հասկանաք որ ինչ երջանիկ օրեր ամփոփելով արդեն օրվա ավարտին։ Մենք էլ ամփոփում ենք աշխատանքային շաբաթը այսօր 30 հոկտեմբերի 2015 թվականի։ Հարգելի հեռուստատեսողներ, այսքանով արդեն աշխատանքային շաբաթը բացենյակը ավարտում է եւ գալիք շաբաթում էլ մաղթում են միայն հաջողություններ, արդյոքում հանգստյան օրերն են, իհարկե բարձր տրամադրություն եւ հաճելի հանգիստ բոլորիդ։ Երեգ երջանիկ եւ շնորհակալ եք մնալ Ֆորտունայի միասին։ Հաջողություն։